հատվածում միջնորդություն ներկայացնողը Արթուր Սարգսյանի պաշտպանն Արամ Մարտիրոսյանը մեր գործընկեր։ Արդյունքում միջնորդությունը չեմ կարող ասել բովանդակության մեջ չի, ամեն դեպքում միջնորդությունը մերժվեց եւ դատական նիստը դրանով հետաձգվեց։ Բովանդակության մասին իհարկե խոսել չեմ կարող, դատական նիստի բովանդակությունը չեմ կարող բացահայտել, կարծում եմ ավելի ճիշտ կլինի գործընկերս դուրս եկավ իրեն հարցեր ուղղեք, ես ուզում եմ մի հանգամանք գծել, արձանագրվեց իմ պաշտպանյալի բացակայությունը դռնբաց հատվածում, ես դրա մասին եմ ուզում կարճ խոսել, հիվանդանոցում է գտնվում պաշտպանյալս, բայց այնուհանդերձ մեր կողմից որևէ կերպ չի որևէ միտք արտահայտվել, որ մենք պատրաստ չենք դատական նիստի գալ։ Այո, հիվանդանոցում է ստացիոնար, բայց նախորդ դատական նիստին եմ կարծում եմ կհիշեք, որ մի կերպ տեղաշարժվելով գալիս է։ Մեր համար շատ կարևոր է, որ դատական նիստերը ընթանան, պաշտպանյալը գալիս է, այս անգամ էլ է պատրաստվում, նա ինքը չի դատական նիստերի դալմիջ կալացողը, նա պետք է բերեն եւ չեն ապահովել այդ իրավունքը եւ ես կարծում եմ չֆիքսվենք այս նիստի վրա, այդ հանգամանքի վրա հենվելով չի կարող դատախազությունը զրկել անձանց միջնորդությամբ հանդես գալու կամ որոշում հայտնել, որ անձինք չպետք է միջնորդությամբ, որևէ միջնորդությամբ հանդես գալ։ Այնուհանդերձ բովանդակությունը չբացահայտելով այն նշեմ, որ մյուս դատական նիստին, որքան ես հասկացա, այս միջնորդությանը անդրադարձ չի լինի։ Այս ոչ թե հետաձգվեց, այլ այս միջնորդությունը փոխվեց եւ հաջորդ դատական նիստին դու արդեն դռնբաց դատական նիստի եք տեղակայելու, կարծում եմ սա կարևոր է, որ լրատվամիջոցները տեղեկանային, որ ոչ թե հետաձգվեց դռնփակ ռեժիմով դատական նիստը, այլ այս հարցը ավարտվեց, քննարկումը ավարտվեց։ Այս կարը։ Դատական նիստի նորի բովանդակությունը բացահայտել ամենայն կարող եմ ասել, որ այդ հարցի քննարկումը ավարտվեց։ Իսկ դատական նիստին դռնփակ ռեժիմով չի լինելու, սովորական դռնբաց դատական ռեժիմով է շարունակվել։ Ցավոք սրտի քննարկումը ավարտվեց, ինչը լավ չէ, բայց ինչը լավ չէ, չեմ կարող ասել։